En consecuencia, vamos a pasar. Se abre el voto. Votos a favor de la enmienda. Յուրաքանչյուր օր նոր մարտահրավերներ են վերաճեվ դրվում, այդ իսկ պատճառով մենք մեր աշխատանքի արդյունավետությունը եւ կազմակերպչական ձեւերը պետք է յուրաքանչյուր օր կատարելագործենք այդ մարտահրավերները հաղթարելու համար։ Մեզ հաջողվել է պահել այն հիմնական շեշտադրումները, որ մենք ունենք մեր տեսակետների մեջ։